Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ քննարկել է իրավիճակը Լեռնային Ղարաբաղում։ Ալիևի եւ Փաշինյանի հետ Պուտինի զրույցի ընթացքում հաստատվել է Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ երկկողմ պայմանավորվածությունների կատարման կարևորությունը։ Քննարկվել է Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի զարգացումը տարածաշրջանում անվտանգությունն ու կայունությունն ապահովելու համար գործնական խնդիրների լուծման շեշտադրմամբ։ Հաստատվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հունվարի 11-ի եւ 2021 թվականի նոյեմբերի 26-ի երկկողմ հայտարարությունների բոլոր դրույթների հետևական իրականացման կարևորությունը, ասում է Կրեմլի հայտարարությունում։ Երևան քաղաքի առաջիկա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակը գլխավորելու է նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանն, ով նաև լինելու է Երևանի քաղաքապետի թեկնածուն։ Այս մասին հայտնել է կուսակցության հարային կապերի համակարգող քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Վահագն Ալեքսանյանը։ Վերջինս հավելել է, որ Տիգրան Ավինյանը շուտով կնշանակվի Երևանի փոխքաղաքապետ։ Հայաստանի քաղաքական դաշտի ինդիմադիր հատվածն ակտիվորեն պատրաստվում է ինչ-որ աննախադեպ քաղաքական գործընթացի, որը ըստ նրանց կարող է տեղի ունենալ ապրիլի վերջին։ Արմինիա 24-ի տեղեկություններով ինդիմադիրներն ակտիվացնում են իրենց հսկողության տակ գտնվող լրատվամիջոցները, դրամական միջոցներ են հատկացնում ակտիվիստների խմբեր ձևավորելու եւ եղածները համալրելու համար։ Թե ինչ գործընթացի մասին է խոսքն, առայժմ այդքան էլ պարզ չէ, ամենայն հավանականությամբ դա կարող է կապ ունենալ վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոսկովյանայցի եւ այդ այցի ընթացքում ինչ-որ փաստաթղթի ստորագրման հետ։ Արմինիա 24-ի տեղեկություններով կառավարությունը պատրաստվում է Սևանալճի ավազանում ստեղծել եւս 4 հանրային լողափեր՝ Լճապ, Շողակաթ, Գավառ եւ Մարտունի համայնքներինքից։ Սա իհարկե ողջունելի նախաձեռնություն է, սակայն մի կարևոր նկատառում։ Ներկայումս գործում են 8 հանրային լողափեր եւ դրանց վիճակը մեղմ ասած չափազանց անմխիթար է։ Այնպիսի տպավորություն է, որ դրանք նախատեսված են դառը աղքատության մեջ գտնվող քաղաքացիների համար, ովքեր մի կերպ են հասել Սևան եւ ոչ մի կերպ չեն կարող իրենց թույլ տալ տեղավորվել մասնավոր լողափերում։ Միջդեռ դա արդեն ոչ հանգիստ է, ոչ էլ ժամանցի կազմակերպում, այնպես որ նոր հանրային լողափ կազմակերպելուց առաջ լավ կլինի, որ կահավորվեն եղած լողափերը հանրային զուգարաններով, շվաքարաններով, ափին մանր ավազաշերտով եւ մյուս հարմարություններով։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավար Անդրեյ Երմակը վստահ է, որ Ուկրաինան հաղթելու է պատերազմում, սակայն պետք է անել հնարավորը հնարավորինս շատ կյանքեր փրկելու եւ ավերածությունները նվազագույնի հասցնելու համար։ Այսօր բոլորը հասկանում են, մենք հաղթելու ենք, բայց մեզ համար կարեւոր է, որ մենք հաղթենք եւ անենք ամեն ինչ մեր ժողովրդին ողջ եւ առողջ պահելու համար։ Նրա խոսքով Ուկրաինան կշարունակի ավելի մեծ օգնություն փնտրել այդ թվում զենքի մատակարարման հարցում։ Երմակը համոզված է, որ Ուկրաինայի հաղթանակն այս պայքարում կլինի ողջ ժողովրդավարական աշխարհի, մասնավորապես ԱՄՆ-ի եւ անձամբ նախագահ Բայդենի հաղթանակը։ Հայաստանի ավագականի կիսապաշտպան Լուկաս Սելարանը ճանաչվել է MLS-ի մարտ ամսվա լավագույն ֆուտբոլիստ, այդ մասին հայտնում է MLS-ի մամուլի ծառայությունը։ Կոլումբոս Քրյուի ֆուտբոլիստը մարտին կայացած 4 խաղում դարձել է 4 գոլի եւ 2 գոլային փոխանցման հեղինակ։ Նա նաեւ 3 անգամ անընդմեջ ընդգրկվել էր Տուրի խորհրդանշական հավաքականում։